ակնը նշակում է աճ։ Մեսրոպ Մաշտոցը ուզել եմ բոլորն են ցանկացել, որ Մեսրոպ Մաշտոցը թաղվի իրենց կալվածքներում, որտեղ դա մեծ մարդեր եւ բոլորը ուզում են, որ իրենց տարածքում լինի, բայց Ամբողջական ամաբունում էր աշակերտի հետ եւ պահանջում հանգել է այստեղ։ Դե ոչ ակն։ Ինչու՞, որովհետեւ հարևան ծուղերի բոլոր մարդիկ ասում էին՝ «Էռնեք մեր մոտ լինել, Մեսրոպ Մաշտոցը թաղված»։ 443 թվականին հիմնված եկեղեցուց ոչինչ այստեղ չի մնացել, քանի որ եղել են ավելի երկրաշարժեր եւ այլն։ Այս եկեղեցին կառուցվել է 1875 թվականից 79 թվականին Գևորգ IV-ի հովանավորությամբ։ Որ նա 3 հարկավի 8 սունանոց եւ պսակված է 8 կողմանի ռոտոնդա, ռոտոնդան դա գմբեցն է։ Դա արված է գուզանդական եկեղությունների եւ տաճարների ձևով նմանատիպ։ Դրա համար դիքի միակնա, որովհետեւ հայերը չեն կառուցել այլ հիմներ։ Նույնպես եմ ասում, որ նա բազիլիկա Այստանում Երևանը ներավյալ կա 11 մարդ եւ ամեն մարդ ունի իր թեմը։ Մենք տեսնում ենք նաեւ դուռը։ 36, 39 դարելա միջնադարից հետո, երբ որ ավելացել են Եվը, Օն եւ Ֆ, դրա համար Եվ, Օֆը բառերը մենք ուրակում չտեսանք խաչքարերի տեսքով։ Դրան վրա մենք տեսնում ենք կաթողիկոսի Սակվարտերի, տեսնում ենք Մեսրոպ Մաշտոցի եւ Թագավորի
Ավանդական խաչերը ինչ է նշանակում զախկած խաչ երբ որ վերջույթները ողոճում են դա նշանակում է Քրիստոսը մահացավ եւ հարություն առավ այսինքն մահը զախկեցրեց այն գործիքը որը հարցան մեր մահվան գործիք զախկեց ուր որը ողոճեց դրա համար հիշեք մտապահեք որովհետեւ մենք խաչքարը շատ գեղեցիկ ունենք մեծ խաչքարերի հավաք կա Եղարքունիքի մարզի նորաձև ճյուղում եւ շատ ցավում եմ նրա համար որ մեր նոր Նախիջևանում նոր ճյուղային եւս ունեցել ավելի